Հրթիռը հրետանային ցանկացած լուրջ զինատեսակ կրակից առաջ պետք է քարտեզի վրա հնարավորինս անսխալ կապակցվի իր գտնվելու վայրին, որպեսզի խոցումը հաշվարկվի ճշգրիտ։ Արդի հարվածային միջոցները ի սկզբանե տեղակապակցվում են արբանյակների միջոցով, սակայն վաղուց արդեն ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցները թույլ են տալիս ճնշել արբանյակային ազդանշանը։ Այդ պատճառով նախորդ կատարվում է կրակային շրջանների ճշգրիտ կապակցում։ Մեր մասնագետները դա կարողանում են անել մինչև 10 սանտիմետր ճշտությամբ։ Որպեսզի հրետանի խոցի անվրեպ, մարտական գործողությունների հավանական թատերաբեմը պետք է գեոդեզիական առումով նախորոք կահավորվի։ Ստացվեն բարձր ճշտության գեոդեզիական կետեր։ Դա մեզ մոտ արվել է։ Հայաստանի Հանրապետությունը ավելի քան 5 անգամ խտացրել է ԽՍՀՄ-ից մնացած գեոդեզիական ցանցը, եւ աշխատանքը դեռ շարունակվում է։ ՄՍ-ի շարժական նավարկային համալիրը Իրանից ներկայացնում է դաշտային պայմաններում օպերատիվ կերպով շատ արագ տեղագրական քարտեզների տպագրում, անօթաչու թռչող սարքերից եւ երկրի հեռահար զոնդավորման ընդունիչկայանից ստացված ինֆորմացիան տպագրելու եւ զորքերին առաքելու համար։ Ընդհանուր ռելիեֆային ֆոտոքարտեզ ընդհանուր օպերատիվ մտահղացումների համար։ Հաջորդ մակարդակում ֆոտոպլանն է ավելի լայն կոորդինատային ցանցով։ Ֆոտոպլանից հետո գալիս են արդեն ֆոտոսխեմաները։ Եվ սա շատ հետաքրքիր է ոչ մասնագետների համար։ Նկարները ստացվում են ընդունիչ կայանի միջոցով բարձր խտությամբ, որը թույլ է տալիս ընտրված թիրախների կոորդինատները ստանալ մինչև 1 մետր ճշտությամբ։ Դա էլ իր հերթին է հրթիռային միջոցներին հնարավորություն ընձեռում խոցումը իրականացնել 1-ից մինչև 10 մետր ճշտությամբ։ Սանգաչարի նավթավերամշակման տերմինալը, Մինգեչաուրի հիդրոէլեկտրակայանը, Եվլախի երկաթուղային հանգույցն ու Բաքու Ջեյհան նավթատարի վառելիքի պոմպակայանը։ Ֆոտոսխեման ստեղծելուց մենք օգտագործել ենք տիեզերալուսանկար, որը ուներ մինչև 1 տերաբայտ ծավալ։ Եվ 1 տերաբայթ մեծությունը 1 տերաբայթ, այո, գերհզոր 1 լուրջ համակարգչներով, այո, 1 տերաբայթանոց ֆայլը շատ ծավալ, որը որ մենք օգտագործում ենք տվյալ տեսակի ֆոտոսխեմաներ ստեղծելուց, եւ մինչև 30 սանտիմետր ճշտություն։ Ես կարող եմ ենթադրել, որ դա վերաբերում է, ասենք, մեր համարական հակառակորդի ամբողջ տարածքին։ Ահա մեզ հետաքրքրող ցանկացած տարածքի վրա մենք կարող ենք ստանալ այդ տիեզերալուսանկարները։ Ներկապային գեոդեզական խմբի անձնակազմը զբաղված է մասնագիտական աշխատանքների կատարելով, բարձրացնելով մասնագիտական հմտությունները։ Ձեր վերջին ելքերը։ Վերջին ելքը նոյեմբեր ամսվա Տոչկայի մարտական արձակման ժամանակ կապակցման հսկումը կատարել եմ անձամբ ես։